Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստում ենք շատ համեղ ու առողջարար աղցան կարմիր կաղամբով։ Նախապես կիսել եմ կարմիր կաղամբը միջին չափի եւ ահա այսպես բարակ կտրտել, ավելացնում եմ տարբեր գույների պղպեղներ, ավելացնում եմ նաեւ գազար քերիչով անցկացրած, ավելացնում ենք 300 գրամ եգիպտացորեն եւ նաեւ ավելացնում ենք մաղադանոս ու համեմ։ Այս բոլորը պետք է միասին խառնենք, իսկ նախքան խառնելը պատրաստում ենք թանձրուկը շատ հեշտ։ 2 ճաշի գդալ բուսայուղին ավելացնում ենք կես կիտրոնի հյութ, ավելացնում ենք աղը ու պղպեղը եւ խառնում։ Այս բոլորը միասին մի լավ խառնելուց հետո ավելացնում ենք աղցանին։ Եվ խառնելուց հետո արդեն իսկ պատրաստ կլինի մեր համեղ աղցանը։ Շատ արագ է պատրաստվում, վիտամիններով հարուստ է եւ շատ համեղ է։ Կարող եք թողնել մնա մի քանի րոպե, որպեսզի համերը խառնվեն, այնուհետև նոր համտեսեք համեղ աղցանը։ Իսկ եթե չեք ուզում սպասել, կարող եք անմիջապես համտեսել։ Սիրելիներս, եթե հավանեցիք տեսանյութը, խնդրում եմ մի մոռացեք սեղմել լայք, բաժանորդագրվել ալիքին եւ մեկնաբանություններում թողնել ձեր կարծիքը։ Շնորհակալություն ձեր դիտումների եւ լայքերի համար։ Ցտեսություն, կհանդիպենք շուտով նոր եւ համեղ բաղադրատոմսերով։